Այժմ ուժգին երկրաշարժի մասին, որը տեղի է ունեցել Ղազախստանում, ցնցումները խուճապի պատճառ են դարձել։ Ուժգին երկրաշարժ հենց Ղազախստանի Ալմաթի քաղաքում առավոտյան տեղի բնակիչները ուժեղ ցնցումներ են զգացել խուճապահար դուրս վազել փողոց։ Ալմաթի բնակիչներն իրենց հեռախոսներով ցանոթում էին ստացել երկրաշարժի մասին։ Ղազախստանի արտակարգ իրավիճակների նախարարության տվյալներով ստորգետնյա ցնցումները գրանցվել են Ալմաթի ժամանակով 11:22-ին, տեղական ժամանակով 10:22-ին։ Երկրաշարժի էպիկենտրոնը գտնվել է Ալմաթից 31 կիլոմետր հարավ, 10 կիլոմետր խորության վրա։ Ուժգնությունը կազմել է 6.1 մագնիտուդ։ Բնակիչները սոցիալական ցանցերում տեսանյութեր և լուսանկարներ էին տարածել։ Արտակարգ իրավիճակների վարչությունից հայտնել են, որ քաղաքում օպերատիվ շտաբ էր տեղակայվել։ Հաղորդում է, որ երկրաշարժը զգացվել է նաև Հարևան Ղրղստանում։